Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից գործընկերներ, ես մի քանի կարճ շեշտադրում կատարեմ, դրանից հետո սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Ազգային ժողովի այսօրվա իրավիճակը չի արտահայտում Հայաստանի Հանրապետության արչև կանգնած իրական մարտահրավերները։ Այսօր ազգային ժողովում տեղի են ունենում քննարկումներ, որոնք առնչություն չունեն այն վիճակի հետ, որ մենք ունենք այսօր։ Ազգային ժողովը կարծես թե խորհրդարանական կառավարման համակարգ որդեգրած երկրում պետք է լինի հենց հիմնական հարցերի հարթակներից մեկը։ Բայց մենք այսօր եւս մեկ անգամ համոզում ենք, որ կարծես թե մենք մի պարալել իրականության մեջ ապրենք։ Ազգային ժողովում քննարկում են սնդիկը, տոնորերը, մայրաթորի կողմից ներկայացված առաջարկությունը անտեսելը, բայց մենք միաժամանակ հասկանում ենք, թե ինչա կատարվել վերջին օրերին Հայաստանում։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանության դիրքից հանդես եկող մարդիկ հրաժարվում են Հայաստանի Հանրապետության սահմաններից։ Ոնց կարա լինի, որ Հայաստանի Հանրապետության կադաստրը ճանաչի մարդու սեփականության իրավունքը նույն այն հատվածներում, որտեղ այսօր թշնամին մուտք է գործել մեր երկիր, բայց Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներ ասեն, գիտեք ինչ կա, դա Հայաստանի Հանրապետություն չէ։ Սա խայտառակություն չէ, սա նորից եմ ասում, սա Հայաստանի Հանրապետության հետ առնչություն չունենալն է։ Սա Հայաստանի Հանրապետության պետական շահը երրորդական էլ չէ, չգիտեմ, առհասարակ անտեսելն է։ Եվ սա իրականում, ես մեծ ցավով եմ ասում, սա ինձ ցույց է տալիս, որ որոշ անձինք համառորեն, վճռականորեն գնում են նրան, որպեսի Հայաստանի Հանրապետության պետության գոյությունը կասկածի տակ դրի։ Այս մարդիկ գնում են Հայաստանի Հանրապետության պետականության քայքայման ճանապարով։ Այս մարդիկ պայքարում են Հայաստանի Հանրապետության պետականության դեմ։ Ես ուզում եմ շատ հստակ ասել, Հայաստանի Հանրապետության սահմանները պահպանելը, դա չի նշանակում պատերազմ, դա նշանակում է պարզապես պետություն լինել։ Ես երբ տեսա այն տեսանյութը, որտեղ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչների, սպաների, զինվորների նկատմամբ ինչպիսի վարքագիծ է դրսևորվում, եւ դրան ոչ մի պատասխան, ոչ մի ադեկվատ չէ, ոչ մի պատասխան չի տրվում, կներեք, ոչ մի հայ մարդ չի կարող լինել մի իրավիճակում, որ իր սիրտը չպայթի։ Բայց մենք տեսնում ենք իշխանավորների, որոնք դրա մասին խոսում են, կարծես որևէ խնդիր չկա։ Մենք տեսնում ենք ազգային անվտանգության ծառայության հայտարարություն, որը հարց է առաջանում Հայաստանի Հանրապետության անունից է տարածվում, թե ուրիշ երկրի անունից։ Ինչ խնդիր տեսնում եք, դուք լսում եք մի պարզ պատասխան, այլ ընտրանքային ճանապարհ կկառուցենք։ Հարց է առաջանում, լավ, հարգելին ես, բայց հիմնական ճանապարհը ո՞նց են սարքել։ Այդ հիմնական ճանապարհի շին թույլտվությունը ո՞վ է տվել։ Այդ հիմնական ճանապարհի կառուցապատողը ո՞վ է եղել։ Այսինքն մենք մեր հողերից ո՞նց որ հրաժարվենք, հանուն ինչի։ Ինչի համար։ Հասկանում եք, չի կարող այսպիսի աբսուրդային վիճակի հասնել։ Մեկը շատ ճիշտ տրամաբանական միտք էր զարգացնում։ Ասում եմ, որ եթե վաղը մյուս օր մենք տեսնենք, որ Կոմիտասի պողոտան, ասեն այլևս հայկական չի, բայց գիտեք, կա այլ ընտրանքային ճանապարհ, Քոչարի ճանապարհը, որն էլ գիտեք ոնց ենք ասֆալտ ապատե, հլը դուք տեսեք ասֆալտը, ուրեմն համեմատեք Կոմիտասի պողոտայի ասֆալտի հետ, բա կարելի է համեմատել։ Տեսեք ինչ լավնա Քոչարի ասֆալտը, չի կարելի։ Սիրելիները, սենց մենք ինչ ենք անում, մենք ինչ ենք սրանով ձեռք բերում։ Ի վերջո մի բան էլ կա, այն ամենապարզից կամ սահմանադրությունը ասում է, զինված ուժերը ունի մեկ խնդիր՝ ապահովելու մեր սահմանների անձեռմխելիությունը։ Լավ է, վատ է, բայց գրված չէ այնտեղ, որ պետք է ապահովի նահանջը, պետք է ապահովի հայկական հողերը Էյվազլիներ անվանելը։ Դուք հասկանում եք, չէ՞, որ նույն հակառակորդը այդ ամեն ինչին հղում է տալիս, օգտվում է դրանից։ Ներկայացնելու ինչ է կանելու։ Գիտեք, ինձ համար շատ հետաքրքիր էր, նաև ուզում եմ հենց այս հնարավորությունն էլ օգտագործել դա բարձրաձայնելու համար։ Երեք դատախարությունը հայտարարություն տարածեց, որ Հայաստանի Հանրապետության սահմանները ապօրինի մուտք գործելու վերաբերյալ քրեական գործ է հարուցվել։ Ես ուզում եմ հարց հնչացնել։ Հարգելի դատախազություն, եթե այդ դեպքում քրեական գործ եք հարուցել, ով է ձերբակալվել, ովքեր են մեղադրյալները այդ քրեական գործով, ուր է մնացական Մարտիրոսյանի կամ մեկ այլ Արմեն Դանիելյանի դատական ակտը կալանավորելու մասին, թե պարտադիր մարդու անունը պետք է լինի Արթուր Սարգսյան, Հայաստան խմբակցության պատգամավոր, որ մարդուն կալանավորեք, պետք է պարտադիր անունը լինի Արմեն Չարչյան, լինի վաստակավոր բժիշկ, որ կալանավորեք։ Ես ուզում եմ բանաձև ուղղակի հասկանամ, եթե կա այն, որ կա քրեական գործ հարուցված, իսկ երեք դա պաշտոնապես հայտարարվեց,
Ես տեսա Գոր Աբրամյանը հայտարարում է դրա մասին։ Բա Գոր Աբրամյանը երբ է հայտարարելու ձերբակալվածների մասին։ Օրինակ այն տականքների, որոնք մտածում են, որ կարան հայ զինվորի հետ նման կերպ վարվեն։ Պարոն Վարդպանյան, գուցե հարցում ուղարկեք, ճշտենք կամ որպես բան։ Հետևյալը ասեմ։ Մեր կողմից հնարավոր բոլոր միջոցները ձեռնարկվելու են, հարցումներ էլ կուղարկվեն, ըստ անհրաժեշտության այլ գործողություններ էլ կձեռնարկվեն, բայց եկեք մի բանում պարզ լինենք։ Պետք չի լինել պատգամավոր և հարցում ուղարկել, որպեսզի մի պարզ ճշմարտություն հասկանան։ Եթե կա հարուցված քրեական գործ, պետք է լինի մեղադրյալ, պետք է լինի ձերբակալված։ Ես էլ կարող եմ շարունակել հարցադրումս։ Սև լճի դեպքի վերաբերյալ էլ էին քրեական գործ հարուցել։ Բանդեղ ձերբակալված կալանավորված կա։ Թե էլի նույն բանաձևն է, պետք է անունը լինի Արմեն Չարչյան, պետք է լինի անունը Արթուր Սարգսյան, Մխիթար Զաքարյան, դե իհարկե պարտադիր նաև Արուշ Արուշանյան պետք է լինի, Մանվել Փարամազյան պետք է լինի, որ իրենց պահեն կալանքի տակ։ Մենք մեր Հայաստանի Հանրապետության սահմանների նկատմամբ իրենց կյանքն էլ պատրաստ եղած մարդիկ, որ կարելի ասել զոհաբեր են ընդհուպ մինչև, կալանավորում են, բայց այս մարդկանց չի կարելի կալանավորել, այսինքն հանցագործներին, իրական հանցագործներին, իրական թշնամիներին չի կարելի ձերբակալել ու կալանավորել։ Դրանից հետո ինչ շահ է սպասարկում դատախազությունը, կարամ ես հարցը տամ։ Ու պարզ է չէ, որ Արթուր Սարգսյանի գործը Դանիելյան Արմենին ձեռով թե ձեռքով մակագրելը, դրանից հետո Արթուր Սարգսյանին առանց պաշտպանի, առանց դատախազի, առանց հենց Արթուր Սարգսյանի մասնակցության կալանավորելը, պարզ է չէ, որ ինչով էր պայմանավորված, որովհետև Սիսիանում ունեցանք լարվածություն, Սիսիանում ունեցանք դիրքերի զիջում, դրա համար էլ տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Գիտեք, ստեղ խնդիրը հետևյալն է, իրենք գիտեն, որ նախկին քաղաքապետը հեղինակություն է վայելում, նախկին քաղաքապետը, երբ Նիկոլ Փաշինյանը ասում էր, ոչ թե պետք է պատշաճ մոբիլիզացիա իրականացվի Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, այլ ասում էր, դուք ջոկատներ կազմեք, գնացեք դիրքեր պահեք, Արթուր Սարգսյանը կարացել էր ջոկատ ձևավորեր և կարողացել էր գնալ սահման պահել, այդ հեղինակությունը ունի, իրենք դա գիտեն, Պաստորեն խնդիրա դա առաջացնում։ Այս իշխանությունները նաև այդ հարցի հետ խնդիր ունեն։ Հիմա մենք օրինակ մասնակցեցինք այս քննարկումներին։ Իդեպ նախագծերից մեկը նաև հենց իմ կողմից մշակված նախագիծներ, որը պետք է այսօր քննարկման առարկա դառնար։ Նախագիծը իդեպ ձեզ երկու բառով ասեմ, վերաբերում էր նրան, որ մեր հայրենակիցները, որոնց նկատմամբ գիտեք, հնարավոր ու անհնարին բոլոր տուգանքի որոշումները կայացնում են։ Հələ մի բան էլ ձևերն էլ ավելացնում են։ Այն ժամանակ խոսում էին, որ տեսանկարանող սարքերով են մարդկանց տուգանքի մատերիալ վերացել, չէ՞։ Հիմա նաև ավելացրել են բալային համակարգով էլ պատժելը։ Հերիք չի, մի բանով են պատժում, մյուսով էլ են պատժում։ Մարդիկ դրանից հետո կարողանում են գնալ դատարան և հաղթել դատարանը։ Կամ նույն օրինակ պեկի կողմից ՀԴՄ-ի կտրոնի պատմությունները, որ գալիս են օրինակ առևտուր են անում, հետո ասում են ՀԴՄ-ը ստանում են, հետո ասում են կներեք, եկ կարծես թե կրակայրի չելեր էլ ինձ պետք, բայց շատ շտապում եմ, մի հատ կտակ այդ կրակայրիչը, աշխատողը տալիս է, չի հասցնում ՀԴՄ-ը կտրոնը խփել, այդ ժամանակ 100 000 դրամ մինիմում տուգանում են մարդու։ Հիմա այդ հարցով մարդը երբ դիմում է դատարան, հաղթում է, որտեղ դա ընդհացակարգային կարգերի խախտում է, դա իրավունքի խախտում է։ Հիմա ինչ էինք առաջարկում մեր նախագծով, ասում ենք նման դեպքերում վարչական մարմինը վերաքննիչ բողոք կամ վճռաբեկ բողոք ներկայացնելու հնարավորություն չունենա, որտեղ վերաքննիչ բողոքը, վճռաբեկ բողոքը դա մարդու իրավունք է, դա մարդու համար է, ոչ թե պետական մարմնի համար է։ Այդ նախագիծը իդեպ բացասական եզրակացություն էր ստացել պետաիրավական հանձնաժողովում և կարծես թե պարզ է, որ նույն ճակատագիրն էլ ստանալու էր այստեղ, բայց բոլոր դեպքերում ուզում էինք հարցը բերել և օրակարգային քննարկման առարկա դարձնել, բայց ես ինչ երեսով պետք է գամ այդ նախագիծը ներկայացնեմ, երբ մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքում մաքսակետեր են տեղադրում, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, պաշտպանությունը անհասկանալի իրավիճակում է, բայց ես կամ ստեղ խոսեմ այդ նախաձեռնության մասին, իմ կարծիքով մեր հայրենակիցները ճիշտ չէին հասկանա մեզ։ Դուք չկաք, իրենք քննարկում են իշխանությունը, ովքեր որ մի բան պետք է անեն, հիմա այստեղ նիստի են, ի՞նչ է փոխվում։ Գիտեք, ես հետևյալը կասեմ, մենք առնվազն հաշվետուենք մեր հայրենակիցների առջև, և հաշվետու լինելով հանդերձ, նման օրակարգով քննարկման մասնակցելով, մենք ևս մեզ դնում ենք այն աբսուրդային իրավիճակում, որ հիմա իրենք իրենց դրել են։ Հիմա եթե առանց ձեզ քննարկենք, եկեք այսպես ձևակերպեմ, ռազմագերիների վերաբերյալ հարցը մենք առաջարկել էինք, որ քննարկվեր դռն բաց,
բաց ձևով, որովհետև իդեպ շահառուները այս հարցի վստահ են, պետք է ուզենան հարցը լսել բաց, որովհետև իրենք պատասխաններ են ուզում ստանալ, ոչ թե ինչ-որ փակ քննարկումներ ունենալ։ Մենք մի անգամ փակ քննարկման փորձ ունեցանք, ինչ հարց տալիս ենք, ասում են մենք պատասխանը չենք կարա տանք։ Հիմա դուք պատկերացնում եք փակ քննարկումը ինչ պետք է լինի, ինչի համար փակ պետք է լինի, որովհետև նորից եմ ասում, եթե փակ լինի, բայց շահառուները բոլորը ներկա լինեն ազգային ժողովի նիստերի դահլիճում, ես դեռ դրամաբանություն կտեսնեմ։ Բայց մենք իրականում այս հարցում միջնորդն ենք, որ մարդիկ ստանային իրենց հարցերի պատասխանները։ Փակ քննարկման ձևաչափով ո՞նց են ստանալու, ո՞նց են ստանալու։ Չէ՞ որ մենք գիտենք այս իշխանությունները որևէ խնդիր չունեն մի օր մի բան ասել, հաջորդ օր ասել նման բան չեն ասել։ Այս վերջերս նույնիսկ տեսա փաստորեն իշխանավորներից մեկը ասում է, մենք չենք ասել, որ սևերի ու սպիտակների ենք բաժանել հասարակությանը։ Իհարկե հետո Նիկոլ Փաշինյանը վճռականորեն նորից կրկնեց, որ իհարկե սևերի ու սպիտակների բաժանում են։ Ես նորից կասեմ։ Ես հետևյալը կասեմ։ Կարծվիք Մինասյանը ասաց, որ եթե հիմնական ռեկուցողը չկա, պետք է տեղափոխվի հաջորդ նիստ, այլապես կլինի հերթական ապօրինությունը։ Հետևյալ կերպ ձևակերպեմ, հա, իրավիճակը։ Արծիկ Մինասյանը ազգային ժողովի կանոնակարգ օրենքից է հղումը կատարել։ Բայց այստեղ առանցքը հարցի ոչ թե կանոնակարգն է, այլ ձևը, մոտեցումը։ Ընդդիմությունը հարց է ներկայացրել, որը պետք է քննարկվի բաց։ Ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այս հարցով շահագրգռված չեք գտնի մեկ մարդու, ով որ կասի, գիտեք ինչ կա, եկեք փակ քննարկում լինի։ Այս մի տարի է փակ քննարկումներ են մենակ այս հարցով։ Ելքը տեսնում ենք, չէ՞ ինչ է։ Տեսնում ենք, չէ՞, որ այս խնդիրը չի լուծվում։ Հետևաբար հենց ես ճիշտ հակառակ մոդելի կողմնակիցն էի, եւ դա էր եղել նաեւ մեր խմբակցության դիրքորոշումը։ Ինչ արեցին, փոխեցին, սա էլ փակ դարձրեցին։ Հիմա այդ փակ քննարկմանը ձևաչափով ինչ արդյունավետություն պետք է ունենա։ Ցուցիչները գերիների մասով հատկապես որ խոսակցություններ է գնում, ասում են փակ քննարկումներ են անում, որովհետև բաց քննարկումներից հետո գերիներին են նախված վերաբերվում արդեն Բաքվի բանտերում, այնտեղ այլ խնդիրներ կա։ Այս մասով դուք հարցնում եք։ Ես կներեք մի հատ բան ձեզ ասեմ, որպես որոշակիորեն առասարակ նման ապօրինությունների, հանցագործությունների, մարդու իրանքների խայտառակ խախտումների վերաբերյալ միջազգային փորձը ուսումնասիրած մարդ, կարող եմ ասել հետևյալը, որ որպես կանոն հարցի բարձրաձայնումը, լույսի սփռումը հարցի վրա այլ հենց դրական էֆեկտ է ունենում, որովհետև տեսեք, ի վերջո, եթե հարցը պահվում է փակ, ապա նույն այդ խնդիրները չեն բարձրաձայնվում։ Իսկ ես կարծում եմ, եթե խնդիրը մեկ տարի է ինչ չի լուծվում, երբ շատ ուղակի նույն 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթով բոլոր հնարավոր զիջումները, որոնք Հայաստանը կարող էր անել, արել է, դե գիտեք, մի բան էլ շատ ավել, ու մինչ օրս էլ է շարունակում անել, բայց նույն մի փոքր վճռականություն չէր կարող լինել ասելու, որ այս հարցը մինչև չլուծվի, մյուս հարցերին չանդրադառնանք։ Չեն արել։ Հիմա ես կարծում եմ, որ իրականում հենց հակառակ բարձրաձայնումը, բաց քննարկումը ավելի էֆեկտիվ կլինի։ Գործընթաց կարող է նախաձեռնի ընդդիմություն, այսինքն կամ չգիտեմ, մանդատները վայր դնենք, որովհետև նշում են, երբ պատե պահը լինի, մանդատները վայր կդնենք, բայց պատե պահ էլ ինչ պիտի լինի, այսինքն անձեռնմխելիության պոշտված падգամավորներին կալանավորում են, խորհրդարանի ամբիոնից խոսող падգամավորին կարելի ասել պոկում են ամբիոնից, ձեր ընդդիմության, այսպես խորհրդարանական ընդդիմության եղած ժամանակահատվածում առանց խորհրդարանական վերահսկողությունը հաշվի առնելու մաքսակետեր են դնում, այլ ինչ պիտի լինի, որ պատե պահ։ Ես էլ կարող եմ շարունակել անվտանգության խորհրդի նիստեր են իրականացնում կրկին ազգային ժողովը լրիվ պրոցեսից դուրս է ու սա կոչվում է խորհրդարանական կառավարման համակարգ ունեցող։ Ես հետևյալը կասեմ, նման հույս իհարկե չկա։ Նիկոլ Փաշինյանի վարկագծից եւ իր կողմից կատարված արարքներից կարծում եմ բոլորի համար ամեն ինչ էլ հասկանալի է։ Այլ հարց է, որ մեր հայրենակիցներից շատ շատերը միստվար զանգված տեղեկատվության ուղակի չեն տիրապետել, միստվար զանգվածն էլ հիմա էլ չի տիրապետում։ Ճիշտ հասկացեք, մենք ունենք հայրենակիցներ, որոնք օրինակ հավատում են, որ 3 Սուրեն Պապիկյանը գնացել է եւ 10,000 զինվորի շարել է եւ ադրբեջանցիները հիմա ահու սարսափի մեջ են։ Այդ բոլոր նյութերը գեներացվում են այս իշխանությունների կողմից մեկ նպատակով՝ հասարակությանը խաբելու, մոլորեցնելու։
Եվ ինչ որ կերպ այդ կարելի ասել միշտ ինչ որ հույս իրենց հետ կապելու պատրանքը որ ստեղծեն։ Մեր հայրենակիցների շատերը ինչի պետք է լինեն մեդիա գրագետ։ Կներեք, դա շատ մի մեծ բարձր սանդղակ է։ Մեր հայրենակիցների շատերը, վստահ եմ դուք էլ լինելով ԶԼՄ ներկայացուցիչներ, գիտեք այդ խոսքը։ Ասում են, ես այս տեղեկությունը լուրերով եմ տեսը, լուրերով եմ կարդացը։ Հիմա ցավոք Facebook-ը համարվում է հենց դասական իմաստով լրատվական աղբյուր։ Երբ Facebook-ը դրա այդ առնչություն չունի, բայց հայ մարդու ընկալման մեջ այդպիսի տպավորություն է լինում։ Հիմա այս պայմաններում վերադառնալով ձեր հարցին կարող եմ հետևյալը ասել. մանդատները ինքնին վայր դնելը արդյոք ուղղակիորեն առաջացնում է պարտադիր հետևանքներ։ Սա որպես սահմանադրագետ եմ ասում։ Ցավոք ոչ։ Սահմանադրությունը նման կարգավորում չի նախատեսում։ Ճգնաժամային իր կներեք, իսկ դուք այս իշխանությունների պայմաններում ինչի եք այդպես մտածում։ Կներեք, հիմա իրանց մոտ խնդիր կա, չէ, փոխելու խնդիրը չէ։ Կասեն, մեկ ուժենք, է մեկ ուժենք։ Այսինքն դուք ռեալ տենց բարձր կարծիքի եք այս իշխանության մասին, խորհրդարանը ծրվելու պարտադիր դրույթ սահմանադրությամբ չկա։ Դա ինքնին հիմքերից մեկը չի։ Դուք կարող եք հարց բարձրացնել, ոնց դա չկա, որովհետև խելագարության կանխավարկածով երբեք սահմանադրության հեղինակները չեն առաջնորդվել։ Սահմանադրության հեղինակներից ոչ մեկ չի կարող մտածած լինել, որ օրինակ զինված ուժերը կարող են ապահովել նահանջը։ Ինչ նահանջ։ Երբ գրված է սահմանության, որ զինված ուժերը ապահովում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, սահմանների անձեռմխելիությունը։ Նաև այստեղ եթե անգամ եթե պատիվ ունեմ եմ Հայաստան խմբակցության բոլոր անդամները բարձրանան մանդատները, այդ չի ստացվում, որ մանդատները փոխանցվել են հաջորդ առավելագույն ձայներ ստացած քաղաքական ուժերի։ Ոչ, նման խնդիր չկա, ընտրությունները ամփոփվել են կենտրոնական ընտրական անձնաժողովի որոշման եւ սահմանադրական դատարանի ցավոք սրտի այդ որոշման հետ որևէ կերպ չեմ կարող համաձայնվել, նաև ցանկացած մասնագետ էլ կարթասդ-ի այդ որոշումը ընտրությունների վերաբերյալ պարզ աչքով երևում է, որ մի շարք հարցերի ուղղակի հրաժարվեցին անդրադառնալ։ Դրա համար ես նաև այդ որոշման հետ կապված իմ վերապահումը միշտ էլ բարձրաձայնել եմ, բայց եկեք հետևյալը հաձևակերպենք։ Եթե նայում ենք այդ սցենարով, այսինքն մանդատների վայր դնելը իրենից ենթադրում է ինչ ի վերջո, ճգնաժամ, լավ, ճգնաժամն էլ այս շատ հայրենասեր ճակերտներում իշխանությունները փորձում են հաղթահարել ինչ ձև արտահերթ ընտրությունների, այսինքն այս իշխանությունները կազմակերպում են նորից արտահերթ ընտրություններ, նորից տեսնում ենք, որ չգիտես ինչի 200 000-ի չափ հասնող մարդու անձնագրերը չեն աշխատում, մատնահետքերը չեն աշխատում, սեկտի տվյալները փակ են մնում, ցուցակները ուռճացված են մնում եւ այլն։ Սա տարբերակ է։ Ես ինքս կարծիք դրա վերաբերյալ չունեմ։ Զուտ իրավիճակն եմ ասում։ Այ անվստահության վերաբերյալ ես կարող եմ մի բան ասել, որ այս ընտրություններին 53% վստահության քնեմ, որ ստացել են, դա իրականում ժողովրդի հանրային տրամադրությունը եւ օբյեկտիվ պատկերը չի արտահայտ։ Ես չեմ ասում, որ իրենք առհասարակ քվե չեն ստացել Հայաստանի Հանրապետության ժողովրդից։ Այո, ստացել են։ Այո, ստացել են նաև պայմանավորված նրանով, որ մեր հայրենակիցներից շատ շատերը իսկապես օբյեկտիվ իրավիճակը չեն պատկերացրել։ Եվ շատերը մինչ օրս չեն պատկերացնում։ Ճիշտ հասկացեք, մենք խոսում ենք այնպիսի տեղեկատվության մակարդակի մասին, երբ խոսում էին, որ նոյեմբերի 9-ին Ռոբերտ Քոչարյանը գերի ավերծրել Նիկոլ Փաշինյանին եւ չգիտես ինչի Արծրուն Հովանիսյանին, ու Նիկոլ Փաշինյանը ստիպված է թուղթը ստորագրում է։ Այլ արձ է, որ հենց Նիկոլ Փաշինյանի պատասխան իմ հարցադրման, դնենք մի կողմ այն հուզական վիճակը պատասխանների, որոնք հաճախ լինում են, բայց բոլոր դեպքերում ասեց, որ ինքն է ստորագրել, ինքը հպարտ է, որ այդ թուղթը ստորագրել է, եւ այլն, եւ այլն։ Բայց մեր հայրենակիցների շատերը օրինակ դա չգիտեին, որ Նիկոլ Փաշինյանը հպարտ է, որ ինքը այդ թուղթը ստորագրել է, որ պարզվում է նույնիսկ Նիկոլ Փաշինյանին մեր հայրենակիցների շատերը եկել շնորհակալություն են հայտնել, որ ինքը նման թուղթ է ստորագրել, որով փաստացի Արցախի կարգավիճակի այս 30 տարվա ողջ հարցը չգիտեմ ինչ արեց։ Անվստահության գործընթաց շատ տրամաբանական ու ճիշտ հարց եք բարձրաձայնում, այստեղ էլ թույլ տվեք ես հանդես կամ սահմանադրությունը քննադատողի դիրքերից։ Սահմանադրությունը նախատեսել է, որ վարչապետի պաշտոնը զբաղեցնողին կարող է անվստահություն հայտնել պաշտոնը ստանձնելուց 1 տարի հետո։ Այստեղ թույլ տվեք ես քննադատողի դիրքից հանդես կամ, բայց նորից ստիպված կրկին պաշտպանելով սահմանադրությունը, պետք է ասեմ, որ ոչ մեկ չէր մտածի, որ Հայաստանի Հանրապետությունում կարող է լինել վարչապետ, որը Հայաստանի Հանրապետության տարածքները հիմք ընդունելով ինչ որ անհասկանալի մի քարտ է, չգիտես որտեղից, եւ սկսի օրինակ օգտագործել Էյվազլի կամ չգիտեմ ինչ բառեր։ Պարոն Վարդավանյանի
Սանրությունը դա չէր կանխատեսի։ Քարտեզագետներն ասում են, որ նույն Էյվազնին ադրբեջանական դարձել, այսինքն ադրբեջանին տվել են 1940 թվականին։ Եթե իշխանությունը պնդում է, որ 20-ական թվականների քարտեզներն են այսօր սահմանազատման հիմքում, որ քարտեզներն են 20-ական թվականին։ Ինչ սահմանազատման։ Ես որքանով որ գիտեմ, սահմանազատման process կարծես թե չպետք է լինի։ Այլ հարց է, որ դուք շատ ճիշտ եք ձեր հարցադրման մեջ, որտեղ փաստացի Հայաստանի Հանրապետությունում այսօր տեղի է ունենում սահմանազատում եւ սահմանագծում։ Փաստացի դա տեղի է ունենում։ Այն պայմաններում, որ դա եւս ապօրինություն։ Սա ապօրինություն է, որովհետեւ չկա նման։ Ես մի բան կարող եմ ասել։ Սիրելի գործընկերներ, այդ քարտեզների ողջ դրամաբանությունը ունի մեկ խեղում։ Հայաստանի Հանրապետությունը սուվերեն պետություն է։ Հայաստանի Հանրապետությունը ունի սահմաններ։ Այդ սահմանները Հայաստանի Հանրապետության հետ ասոցացվել են 30 տարի։ Հայաստանի Հանրապետությունը պաշտպանել է այդ սահմանները եւ դրանով նաեւ նույնականացվել է միջազգային հանրության կողմից։ Այդ ո՞նց ստացվեց այսքան տարվա մեջ նման հարց չկար։ Դա նշանակում է Հայաստանի Հանրապետության դիրքերը այս հարցերում պետք է լինի հետեւյալը։ Այդ ի՞նչ եք դուք բարձրացնում։ Ի՞նչ եք խոսում։ Խոսքը գնում է Հայաստանի Հանրապետության տարածքի մասին։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ ոչ մի վերապահում ինչ որ քարտեզների չկա։ Հայաստանի Հանրապետությունը սուվերեն պետություն է։ Այլ հարց է, որ այս իշխանությունները անում են ամեն ինչ, որպեսզի այդ ձևակերպումը, որին այդքան իրենք քննադատում են, ասում են նախորդ իշխանությունները սուվերենության դեմ են եւ այլն, մսխում են սուվերենությունը, չէ՞, ինչ տերմիններ էր օգտագործվում։ Բայց իրականում այս իշխանություններն են դա անում։ Հայաստանի Հանրապետության իշխանության դիրքից հանդես եկողը ո՞նց կարող է նման հայտարարություն անել։ Իսկ անվտանգության խորհրդի քարտուղի հայտարարությունների մեջ դուք հանցակազմ չեք տեսնում։ Ես ոչ միայն հանցակազմ, այլ մի շարք այլ հանգամանքներ եմ տեսնում։ Այլ հարց է, որ սուբյեկտ, որը պատշաճ գնահատականի առարկա կդարձնի, որևէ կերպ չի հայտնաբերվում։ Երբ անվտանգության խորհրդի քարտուղարը իրեն հանդգնել էր որոշելու, թե ով պետք է լինի մարդու իրավունքների պաշտպան, երբ գործող մարդու իրավունքների պաշտպան ունենք, դա եւս ազդակ պետք է լիներ նույն նաեւ իրավապահների համար։ Հələ չասեմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի։ Ես նկատում եմ ադրբեջանական ներկայությունը արդարացնելու հետ կապված։ Ես դա հետևյալ կերպ ձևակերպեմ։ Դա խոսում է նրա մասին, որ մենք ունենք մարդ, որը բարձրաստիճան պաշտոնյա է եւ Հայաստանի Հանրապետության շահի հետ առնչություն չունի։ Ես անկեղծ եմ ասում, եթե մարդը նման համոզմունք ունի, դա ծայրահեղ վատ է, դա խայտառակ վատ է, դա ահավոր է։ Եթե ինքը նման համոզմունք չունի, ուղղակի ստիպված է դա ասում, ուրեմն ավելի լավ է դիմում գրի դուրս գա, քան թե նման կերպ ստորացուցիչ դիրքում հանդես գա Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից։ Քանի որ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը ըստ էության պաշտոնապես չի մեկնարկել, երբ հարց է տրվում, թե ինչի հիմա վրա է օրինակ մաքսակետ դրվում քրեական օրենսգրքի տիրույթը, որոտան ճանապարհահատվածը իրենք ասում են ելնելով ողջամիտ տրամաբանությունից հարց ուսումնասիրել ենք, դա այ օրինակ թող այդ ողջամիտ տրամաբանությունը ենթադրենք պետք է իրավապահներին ներկայացվի, երբ որ հարցակնություն տեղի կունենա ու այդ հարցին ի պատասխան թող օրինակ ասի ողջամիտ տրամաբանություն եւ այլ սենց բառեր։ Ես վստահեցնում եմ ձեզ, դուք քննիչի դեմքին, բացի եթե տրամադրությունը տեղը լինի ժպիտից, ուրիշ բան չեք տեսնի։ Դա կունենա իրավական հետևանքներ վստահ, բայց մենք տեսնում ենք, որ մեր մոտ մենք արդեն կանգնել ենք նենց վիճակի, որ չկա սահմանադրություն, չկա պետություն ըստ էության։ Հասկանում եք, մենք ուր ենք հասը։ Այդ պայմաններում իհարկե իրավապահներինը պետք է լինի Արթուր Սարգսյանին կալանավորելը, Արմեն Չարչյանին կալանավորելը, Մխիթար Զաքարյանին կալանավորելը, Արուշ Արուշանյանին ինչի համար են կալանքի տակ պահում։ Այդ մարդը տեսնում եք, չէ՞, Գորիսում ինչ վստահություն է վայելում։ Ինչը պետք անի, պետք է թաքնվի, հա։ Ոնակ Գորիսում ընտրված պայմանում պետք է թաքնվի մի բանից։ Իհարկե նույն Մենու Հովսեփյանի կալանավորումը, եթե դուք ուշադրություն դարձնեք, երբ է տեղի ունենում, տեղի ունենում այն ժամանակ, երբ Կապանի ընտրություններն էին։ Կապանի ընտրություններն էին, որովհետև իրենք հույս ունեին, որ վարչական ռեսուրսի չարաշահումով, Մենու Հովսեփյանին կալանավորելով, Արուշ Արուշանյանին կալանքի տակ պահելով կկարողանան ներողություն վախի մտնոլորտը տարածեն, դրա հաշվին կարողանան այնտեղ ընտրություններում արդյունք գրանցել։ Էդ էլ չստացվեց։ Պարոն Մարտիրոսյան, ձեր ասածից մի բան կարող ենք հաստատել, որ ձեր գործողությունները օրենքի շրջանակներում սահմանադրության հետ կապված փակուղի է մտած եւ ասպարեզ։ Ես փակուղի առասարակ նման ձևակերպում չեմ օգտագործի, այլ հարց է, որ մենք պետք է լինենք ավելի արդյունավետ։
Այո, պետք է լինենք ավելի արդյունավետ։ Պետք է լինենք մեր գործողություններում ավելի կտրուկ։ Այո, պետք է լինենք։ Եվ առհասարակ մեր հանրությանը պետք է ամեն օրի աշխատանքով փոխանցենք այն գաղափարը եւ փորձենք, կարելի ասել, դառնալ բոլորս այդ շարժման անդամ, որը կոչվում է դիմադրություն, որտեղ իսկապես մենք պետք է դիմադրենք այս ապօրինություններին եւ վեր կենանք այս վիճակից։ Մենք չենք կարող այսպես մնալ։ Եվ այո, մենք մեր բոլորս, ես իդեպ ասում եմ, թե իմ անունից, թե գործընկերներից վստահ եմ, թե նաև կարծում եմ, մեր հանրության շատ ու շատ ներկայացուցիչներից պետք է լինենք շատ ավելի արդյունավետ, եւ պատասխանատվությունը այդ առումով մեզ վրա ավելի մեծ է։